Օրերս համացանցում շրջանառվում էր տեսանյութ, որում Ներքին Գետաշեն Մարտունի ճանապարհին մի քանի ավտոմեքենայի վարորդներ երթևեկում են ուղևորների փոխադրման կանոնները խախտելով և վարում հանդիպակաց գոտիով։ Գեղարքունիքի մարզի պարեկները պարզել են վարորդների ինքնությունը, մեքենաները հայտնաբերվել և տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածք, իսկ վարորդների նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Ի դեպ, տեսանյութը նկարահանվել էր նորակոչիկներին զինվորական կոմիսարիատ ուղեկցելու ճանապարհին, և սա նմանատիպ առաջին դեպքը չէր։ Զորակոչերի ընթացքում լինում են դեպքեր, երբ նորակոչիկներին ճանապարհելու եկած մտերիմները մեքենայով խոչընդոտում են նորակոչիկներին տեղափոխող ավտոբուսի ընթացքը, կոպիտ կերպով խախտելով երթևեկության կանոնները և հաճախ ստեղծելով վթարային իրավիճակներ։ Տեղեկացնենք մեր քաղաքացիներին, որ նման դեպքերում պատասխանատվություն է նախատեսված նաև քրեական օրենսգրքով։ Հարգելի վարորդներ, Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հորդորում է խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, չվտանգել երթևեկության մասնակիցների, նաև ծառայության մեկնող նորակոչիկների կյանքն ու առողջությունը։ Լինենք կարգապահ և օրինահարգ։